պարոն Ջավադյան, դուք ասացիք, որ կենտրոնական բանկը շարունակելու է վարել ընդլայնողական քաղաքականություն և ուղիղ ասացիք, որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը շարունակելու է նվազել, ես ճիշտ եմ հիշում չէ, կարծեմ, քննարկվում է արդյոք դրան զուգահեռ պարտադիր պահուստավորման տոկոսը 1-1.5%-ով իջեցնելու, եթե քննարկվում է, դա ինչպես կազդի առևտրային բանկերի կողմից տրվող վարկերի տոկոսադրույքի վրա, և եթե կարելի մի քիչ վիճակագրություն ներկայացրեք, թե ստարվա այս պահի դրությամբ կամ ամենա ձեր ունեցած ամենավերջին տվյալներով տոկոսադրույքը 1.5 տարվա ընթացքում ինչքան է նվազել, ավանդների ծավալները այս պահին ինչքան են և որքանով են աճել, այսինքն դինամիկան էլ էլի, եթե ունեք ձեռքի տակ, մեկ էլ վարկերի ծավալը ինչքան է աճել, որ ոլորտների վարկավորումն է շատացել և նմանատիպ բաներ, Շնորհակալություն հարցի համար, ինչ վերաբերում է վերաֆինանսավորման տոկոսադրույքին, դուք իրավացեք, մենք այս տարի 2 անգամ անդրադարձել ենք այդ հարցին, 2 անգամ իջեցրել ենք, այս պահին ունենք ընդամենը նիստ, որին անդրադառնալու ենք տոկոսադրույքներին, ելնելով իրավիճակից և հաշվի առնելով թե աշխարհակաղակական միտումները, թե միջազգային շուկայի շարժը, թե մեր ներքին զարգացումները, մենք որոշում կընդունենք և այս պահին ասել դեռ վաղ է, որ մենք անպայման իջեցնելու ենք, բայց տրենդը այդ կողմ էր գնում և դրա մասին մենք մշտապես խոսում ենք, մենք գնում ենք դեպի դրամարկային պայմանների թուլացման, ու դրա մասին նաև ես մեր եզրակացության մեջ ասացի, ինչ վերաբերվում է պարտադիր պահուստավորման մեր նորմատիվին, այդտեղ մենք այս տարի արդեն 3 անգամ անդրադարձել ենք դրան և փոխարինել ենք դրամով պահուստավորումը դոլարի, որի շնորհիվ մոտավորապես 80 միլիարդ դրամը ներարկվել տնտեսություն բանկերի միջոցով և այդքան արտարժույթ են քաշել դեպի կենտրոնական բանկ, ըստ էության դա էլ է օգնել մեզ մեր միջազգային պահուստների մակարդակը բարձրացնելու։ Իհարկե, հնարավոր է դրան էլ անդրադառնանք նաև ապագայում, կրճատման մասին դեռ խոսք չկա, որովհետև մենք պետք է մյուս կողմից էլ պայքարենք դոլարիզացիայի դեմ, որը այս տարի բավականին հաջողված ստացվում է, այս տարի արդեն մոտավորապես 2.5%-ով իջել է դոլարիզացիայի տարբեր ագրեգատներով ցուցանիշները, ինչ հերաբերում է ձեռքի տակ ունեմ ակտիվների վարկերի և վարկերը աճել են ճշգրիտ թիվը 11.7%-ով կամ 344 միլիարդով և այս պահին կազմում են 3 տրիլիոն 277 միլիարդ դրամ, ավանդները, ֆիզիկական անձանց ավանդները աճել են 8%-ով կամ 135 միլիարդ դրամով և կազմել են 1 տրիլիոն 840 միլիարդ դրամ։ Իրավաբանական անձանց ավանդները այս պահին կազմում են 1 տրիլիոն 239 միլիարդ դրամ։ Ուստեղ էլի կարևորագույն խնդիրը հենց այդ դոլարիզացիայի հետ կապված, օրինակ ճշգրտվելա, եթե համատում ենք այս պահին կշիռը, տեսակարար կշիռը ավանդների 39.2-ը, նախկինում այս նույն ժամանակահատվածում 18 թվականի 37.2-ի դիմաց, 2%-ով ճշգրտվելա, դա բավականին դրական երևույթ է, իսկ ինչ վերաբերվում է ռեզիդենտներից ներգրաված ավանդներում, դրամային ավանդների տեսակարար կշիռը այս պահին կազմում է 51.1%։ Պարոն Ջավադյան, ներողություն, ժամանակը սպառվեց, ընդրեմ արձագանքեք։ Պարոն Ջավադյան, և վարկերի ուղղվածության արտադրություն, առևտուր, գյուղատնտեսություն, եթե շատ խոշորացված թեկուզ, եթե չունեք ձեռքի տակ, թեկուզ հիշողությամբ մոտավոր ուղղակի միտումներ է։
Ուրեմն յուղատնտեսությունում այս պահին ստոկը վարկերի կազմում է 135 միլիարդ դրամ և այդտեղ էլ ունենք աճ, հավականին մի 6%-ով աճ ունենք։ Շինարարությունում աճ ունենք 12%-ով և վարկերը կազմում են 182 միլիարդ դրամ։ Տրանսպորտի կապում և կապում գրեթե մնացել նույն մակարդակի վրա և ունենք 102 միլիարդ դրամ։ Իհարկե աճել է առևտուրը, աճել է հանրային սնունդը, այստեղ լուրջ նաև խնդիրներ կան, որի մասին մենք նախկինում են խոսել ենք։ Հիպոտեկային վարկերը միանշանակ աճել են 25-26%-ով և այս պահին կազմում են 322 միլիարդ դրամ։ Երևի թե այս քամը։